Մինչև հիմնական խոսքին անցնելը, ուզում եմ սրտանց իմ խոնարհումը և շնորհակալությունը հայտնեմ ոսկեպարի իմ ժողովրդին, ովքեր մոտ մեկ ամիս ընտանիքի նման ընդունեցին և միասնական ճակատով պայքարեցին ես ամեն ինչի դեմ, Կիրանցի ժողովրդին, ովքեր ևս իմ ընտանիքն են, Բաղանիսիները, Տավուշցիները, բոլորը, այս ողջ երթի ընթացքում, երբ կար բավական ժամանակ մտածելու, խորհելու, գիտեք ինչ էի մտածում, երբ մեզ անընդհատ փորձում էին նմանացնել 2018 թվականի քալ երթին, բնականաբար եթե նմանացնելու բանը լիներ, միայն կարող էր դա լիներ ձևը, բայց ոչ երբեք բովանդակությունը։ Ես մտածեցի, թե բովանդակային առումով ամենամեծ տարբերությունը այնուամենայնի որն էր։ Կհիշեք, երբ 2018 թվականի գուննավոր հեղափոխությունը տեղի ունեցավ, այդ խմբի հաջողությունը ժողովուրդը պայմանավորում էր նրանով, որ ասում էր նրանք կորցնելու ոչինչ չունեին և գնացին մինչև վերջ։ Ցավոք, իրականում ցավոք, ժողովուրդը այս անգամ ևս ճիշտ էր, ժամանակը ցույց տվեց, որ նրանք ոչինչ չունեին կորցնելու, ոչ հայրենիք, ոչ Արցախ, ոչ պետություն, ոչ ինքնություն, ոչ պատմություն և ոչինչ, և հանձնեցին գրեթե ամենը, ինչ հնարավոր էր, և անգամ նվազագույն ցավ չզգացին, որովհետև դա նրանցը չէր եղել, դա նրանցը չի և չի էլ կարող լինել։ Իսկ ինչն էր այս շարժման տարբերությունը, շարժումը, բոլորը այստեղ հավաքված ունեն կորցնելու բան, ունեն կորցնելու բան, ունեն հայրենիք կորցնելու, ունեն պետություն կորցնելու, ունեն ինքնություն կորցնելու, ունեն պատիվ կորցնելու, որը երբեք չեն կորցնելու, երբեք! Տեսել եք արդյոք աշխարհում ավելի զորեղ բան, քան ծնողին, որը պաշտպանում է իր զավակին, համոզված եմ երբեք, այսօր բոլորիս այս նույն գաղափարն է միավորում, որևէ մեկը այստեղ թույլ չի տալու, որ այս ամենը կորսվի, որևէ մեկը, մեզ շարունակ փորձում են վախեցնել պատերազմով, մեզ փորձում են ասել, որ իրենք բերում են խաղաղություն, սակայն սա ևս ստում են, այն ինչի մասին, որ խոսում են, դա ամենևին էր խաղաղությունը չէ, նրանք խաղաղասեր չեն, նրանք անօգնական են, միայն խաղաղասերը կարող է լինել հզորը, ուժեղը, արդարը, հաշտը, բայց ոչ երբեք նվաստացած ու ստորացածը, խաղաղասեր միայն կարող է լինել հզորը, ով ունի ընտրության իրավունք, իսկ այն, ինչ մեզ պարտադրվում է, դա անօգնականությունն է, որտեղ նվաստացումից, ստորացումից, հավակնությունների բացակայությունից, բացի ուրիշ ոչինչ չկա։ Այս շարժումը ոչ միայն արդարության, արժանապատվության, հաշտության մասին է, այլ նաև մեզնից գողացված ապագան վերադարձնելու մասին է։ Բայց մինչև ապագան վերադարձնելը, նախ մենք բոլորս այստեղ, բոլոր ներկաները պետք է կարողանան պատասխանատվություն ստանձնել ներկայի նկատմամբ։
Արդյոք բոլորը պատրաստ են սազել այդ պատասխանատվությունը ներկայի նկատմամբ եւ գնալ միջև հաղթականավոր։ Հետևաբար ձեր թույլ տվությամբ մեր բոլորի անունից ես խոստանում եմ ձեզ, որ մենք միասին վերադարձելու ենք մեր արժանապատիվ ապագան։